buenos tardes, mi vida, скажу я сеньорита. Любви напиток выпьем, как вино. Ты послана судьбою, и сердце быть с тобою суждено. Buenos tardes, carita, душа моя открыта, и целый мир пропитан лишь тобой одно. Ты сердце покорила и просто подарила мне покой. Лишь тобою сердце дышит, ты мой воздух и судьба. То, что знаю, это слышишь, мне любовь твоя дана. Теодоро, Теодоро, ты мне скажешь, меня мол. Это чудо, это счастье, быть с тобой. Mia. Buenos tardes, mi todo, глаза твои как чудо, и создана как будто из волшебных слов. Зовет меня твой голос, а нежный образ так волнует кровь. Buenos tardes, cariño, шепчу я твое имя, и нарисую небе замки с мечты. И все, о чем прошу я, что вместе жили вечно я и ты. Лишь тобою сердце дышит, ты на воздух и судьба. То, что знаю, это слышишь, мне любовь твоя дана. Теодоро, Теодоро, ты не скажешь ни амор. Это чудо, это счастье, мы с тобой, миа мой. Теодоро, Теодоро, ты мне скажешь, мой мир, это чудо, это счастье, ты с тобой. С тобой сердце дышит, то, что знаю, это слышишь. Теодоро, Теодоро, ты мне скажешь, мой мир, это чудо, это счастье, ты с тобой. Բայլույս ենք մաղթում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին հեռուստացույցի առաջ դիտում են բաց սենյակը, մաղթում ենք ձեզ հրաշալի օր անկախ այն եղանակային իրավիճակներից, որ կա հենց ձեր բնակավայրում, թող որ ներքին տրամադրությունը եւ եղանակը անպայճառ հաղթող լինի եւ ձեզ ամբողջ օրվա ընթացքում ուղեկցի գեղեցիկ տրամադրությունը։ Բարի լուսաբաց ու ջեմ ողջույններ բոլոր նրանց, ովքեր ինձ լավագույն առավոտյան ընկերն ինչպես միշտ ընտրում են Ֆորտունա լորում ազային հրստանգերությունը եւ վաղ առավոտից հետեւում մեր եթերային աշխատանքին։ Սաբաց սենյակն է, այստեղ ձեզ բաց տրամադրությամբ ու բարձր տրամադրությամբ ասում ենք բարի լույս եւ մաղթում, որ օրն անցնի թեթեւ ու միայն բարի լուրերով ու նորություններով։ Բարեկամներ, այսօր մենք խոսելու ենք ամեն ինչի մասին մի քիչ, որոնք առնչվում են տեխնոլոգիաների եւ հին ու նոր տեխնոլոգիաների մասին։ Այսինքն կխոսենք առաջին հեռահաղորդակցման միջոցներից մինչև առաջին post Wi-Fi-ից մինչև հին ու նոր հեռախոսներ եւ այն ամենը, ինչը կապված է տեղեկատվական տեխնոլոգիաների հետ։ Այնպես որ մնացեք մեզ հետ, եթե ոլորտը հետաքրքրում է, եթե թեման հետաքրքիր է, բայց մենք խոստանում ենք, որ միանշանակ այն հետաքրքիր է լինելու եւ հաղորդումը լցված է լինելու բարձր տրամադրություն հաղորդած երկերով եւ հետաքրքիր հատվածներով ու edge-երով։ Այնպես որ բարի լուսաբաց, եւ քանի որ ասացինք խոսքը դեպի հաղորդակցման միջոցներ, ես այսպես ուզում եմ բոլորին մաղթել միայն բարի զանգեր ու բարի հաղորդագրություններ, որովհետեւ հենց խոսել ենք առաջին հատվածում հեռախոսի մասին։ Բայց մինչ այդ ուզում եմ Էդգարից հետաքրքրվել,
հաճախ ես խոսում հեռախոսով եւ որքան ժամանակ ես դրամադրում հեռախոսով խոսելու։ Շատ ես խոսում։ Շատ չեմ խոսում, դե բնականաբար թե գործնական թե ընկերական ընտանեկան զանգերը օրվա ընթացքում հաճախ լինում են, բայց որ ասեմ շատ-շատ եմ դրամադրում հեռախոսին ժամանակ չէ։ Առաջին հեռախոսի մասին ենք խոսելու այս պահին 1876 թվականին շոտլանդացի գիտնական ու գյուտարար Ալեքսանդր Բելը պատենտավորեց հեռախոսի գյուտը։ Հավանաբար մինչ այս ավելին զարգացնելու եւ հեռահորդակցման միջոցներն ավելի հասանելի դարձնելու համար շատ տարբերակներ էին ներկայացվել, բայց որպես արդյունք այդպես էլ բունը արդյունքի ոչ մեկի մոտ չէ ստացվել հաղթահարել, նաեւ գյուտը որպես հիմք ընդունելով։ Մինչ հեռախոսի հայտնագործումը գոյություն էր հեռահավորության վրա հաղթակցվելու մի քանի միջոց, խոսքը նամակի եւ հեռագրի մասին էր, բայց քանի որ այդ ժամանակաշրջանում ավելի վատ էր աշխատում նամակագրությունը, իսկ հեռագիրը ավելի թանկ հաճույք էր, ձայնային ազդակները վերլուծելով փորձում էին մարդիկ հասնել որևէ հեռահաղորդակցման այլ միջոցի, որն ավելի հասանելի կլիներ, ավելի մատչելի կլիներ եւ ավելի արագ կլիներ։ Եվ հենց այս ժամանակաշրջանում էր, որ 19-րդ դարի երկրորդ կեսին մի քանի գյուտարներ փորձեցին ձայնը առաջին անգամ օգտագործել որպես հաղորդվելու տարբերակ։ Ալեքսանդր Բելն էլ առաջինն էր, ում հաջողվեց սա անել ու արտոնագրել հեռախոսը որպես գյուտ նաեւ։ Եվ այս հետնագործությունը հեղափոխություն դարձավ կապի բոլոր միջոցների տվյալ ժամանակաշրջանում, եւ մարդիկ սկսեցին արդեն կամանց իրենց կյանքում ավելի արդյունավետ միջոց օգտագործել հենց հեռախոսը, կարծես թե նամակներից հետ գնալով, դե հեռագիրն էլ թանկ էր, բոլորին մաչելի չէր, եւ այսպես ճիշտ տեղում պահելով հենց զանգերը։ Պատասխանելու սկզբնական ձևը եղել է Էխոյ, որը սկսել է օգտագործվել հենց ստեղծողի կողմից, Ալեքսանդր Բելի կողմից։ Այն թարգմանաբար նշանակում է «Hey դուք նավի վրա»։ Եվ շատ է գործածվել հին նավաստիների կողմից։ Այնուհետև Թոմաս Էդիսոնը, կատարելագործելով Բելի ստեղծած գյուտը, սկսեց օգտագործել Խելոյի բառը։ Եվ սա կարծես թե հենց նույն բառերն էր, որը նայած որ ազգի մոտ հնչյուններով պայմանավորված, ինչպես է օգտագործում, քանի որ ֆրանսիացիները խտար չունեին, ասում էին Էլոյ, իսկ արդեն յուրաքանչյուր ազգ իր մոտեցմամբ էր ձևակերպում բարև, Էլոյ, չգիտեմ, եւ յուրաքանչյուր տարբերակ հենց նշանակում էր ողջույն, հենց նույն բարև, այսինքն նույն նաեւ Ալոն, որը նաեւ օգտագործում է շատ ու շատ ազգերի մոտ։ Այսպիսով նաեւ առաջին հեռախոսազանգը հենց չնայած որ նավաստիների հետ էր կապվում եւ արդյոքով կար նավի վրա փորձում էին պարզել, մինչ օրս Ալո տարբերակը գործածվում է եւ ամենահասանելի է, ամենահասանելին է հենց հաղորդակցման միջոցներով։ Եվ նաեւ հետաքրքիր է, թե այդպիսի հեռախոսազանգերը ինչ միջոցներով են հասնում միմյանց։ Դրանք հիմնականում գնում են պղանձե մալուխներով, պղանձե լարերի մալուխներով, կայաների մեծամասնությունը միմյանց միացված է թելաօպտիկական մալուխներով, դա միջալուց արդեն գեր զարգացած վիճակներն է, և որ շատ ավելի որակով է, հատկապես կաբելային հեռուստատեսությունը շատ որակյալ փոխանցում է հենց այդ թելաօպտիկական մալուխների միջոցով։ Նրանց միջոցով ազդանշանները հաղորդում են լազերային իմպուլսների ձևով, որոշ ազդանշաններ հաղորդում են բարձրահարկ շենքերի վրա տեղակայված ալեցիրների իրար ուղարկցող միկրոալիքներով, միջազգային հեռախոսազանգերը հաղորդում են ստորջրյա մալուխներով կամ արբանյակային կապերով, մեր երկրյա արբանյակներով, ովքեր ապահովում են միջազգային հեռախոսազանգերը։ Հեռախոսազանգ մտնելուց առաջ ազդանշանների մեծ մասը փոխարկվում է թվայինի, փոփոխական էլեկտրական հոսանքը գրանցվում է 0 և 1 թվերից կազմված կոդով։ Այդ ազդանշանները հարմար է ուղարկել էլեկտրական իմպուլսերի կամ միկրոալիքների տեսքով, այդպիսի ցանցը կոչվում է թվայնացված։ Բջջային հեռախոսների ազդանշանները ռադիոհաղորդիչը հաղորդում է ռադիոկայմին, ալեհավաքին, դրանից էլ արդեն հեռախոսացանցին։ Ահա թե ինչպես այնքան հասանելի զանգերը ստացվում և թե ինչպես է ձեր զանգերը տեղ հասնում նաև։ Եվ իհարկե սա խոսքը վերաբերում է առաջին հեռախոսազանգին, երբ ամեն ինչ այնքան էլ հստակ չէր ու ավելի հեշտ չէր, խոսքը հիմա ավելի զարգացած է, հիմա արդեն բջջային հեռախոսներով է նաև մեծամասնությունը զանգերը կատարվում, այնպես որ թե էլ ինչ հայտնագործություններ են, ինչ ձեռքբերումներ է տեղեկատվական տեխնոլոգիաներն ու առհասարակ հաղորդակցման, հեռահաղորդակցման միջոցները գրանցել տարբեր դարաշրջաններում ու ժամանակաշրջաններում, ու նաև մեր օրերը մենք այսօր կխոսենք ամեն ինչից մի քիչ մի քիչ։ Մնում ենք մեզ հետ, երաշտություն ենք վայելում հիմա, բոլորի տրամադրությանը մաղթում ենք մի քիչ էլ սրճային, որովհետև այս բան պետք է ասենք բարի սրճային առավոտ, բարի սրճային առավոտ և բարի զգացողություններ։
Մենք հիմա ազատորեն կարող ենք օգտվել բջջային հեռախոսից, կարող ենք ցանկացած պահի կապնվել մեր սիրելի ազնվության հետ կամ ցանկացած յուրաքանչյուր գործնական հարաբերություն շարունակել մեր հոսակցությամբ, բայց իհարկե մեծ պատմություն է անցել մինչև հասել այս զարգացած իրավիճակին եւ կարելի ասել հեռախոսի նախահայրը հեռագիրն էր, բայց 1875 թվականին Ալեքսանդր Բելը զարգացրեց այն։ Նա մտածեց, որ ոչ միայն կարելի է ուղղակի հեռագիր ուղարկել, այլ նաեւ գուցե հնչյունել հնարավորնի ուղարկել։ Բայց նախատիպը հենց հանդիսանում էր այո հաղորդակցման այս տարբերակը հենց հեռագիրը։ Այո, հեռագիր։ Ինչ արդեն նախորդ բաժնում նշեցինք, ավելի թանկարժեք էր։ Այո, թանկարժեք էր։ Եվ 28 համանի իրար միացնող առաջին հեռախոսականը բացվել է 1878 թվականին, իսկ 1890-ական թվականներին Երևան եկան ինքնաշխատ հեռախոսականներ, թեև հեռախոսավարուհիները նաև հին ֆիլմերում կարող ենք տեսնել, ռետրոֆիլմերում կարող ենք տեսնել, որտեղ հեռախոսավարուհիները միացնում են մեկը մյուսին, այսինքն մենք հիմա զանգում ենք ինչ-որ մեկին, կոնկրետ ընկնում ենք, չէ՞, իսկ այն ժամանակ զանգում էին Կայան, կանից հեռախոսավարուն միացնում է կոնկրետ այդ հասցեին։ Հիշում եմ մեր բակ առաջինում, երբ միացնում էին Մոսկվան, ու միացնում էր Ռուսաստանի առաջին ալիքը, հիշում ես այդ Ես այդքան ուժեղ հիշողություն չունեմ եւ հումորի զգացում անկեղծ։ Իսկապես չունես այկներս այդ դարձար։ Այն դեպքում մինչեւ 1920 թիվը դեռ աշխատում էին այդ հեռախոսավարուհիները, 1956 թվականին անցկացվեց անդրաանտլանտյան հեռախոսային մալուխը, այսինքն միջազգային կապ հաստատելու համար այդ դեպքում, իսկ 1962 թվականին արձակվեց առաջին Telstar Arbaniak-ը 1960-ական թվականների թվային ազդանշանների հաղորդման համար սկսվեց օպտիկական թելքերի օգտագործումը։ 1973 թվականի ապրիլի 3-ն էլ առաջին բջջային հեռախոսի ստեղծման օրն էր։ Եվ հենց այսօրն էր, որ Մարտին Կուպերը, Motorola ընկերության ղեկավարը ու ներկայացուցիչը հանդիսանում էր բջջային առաջին հեռախոսի ներմուծողը, նաև հիմնադիրը, որովհետև նա ներմուծեց նոր մեթոդ, որն առաջին անգամ պետք է կիրառվեր հատկապես ավտոմեքենաների մեջ, որովհետև այն իր քաշով բավականին ծանր էր եւ չէր կարող ուղղակի մարդու հետ քայլել, հա, նույն ծանրության մարդ չէր կարող այն կրել։ Հեռախոսի պատկերը բեռնախցիկում էին երևի դնում, հետո լարը բերում էին առաջ։ Եվ այդպես փորձում էին տարածության մեջ կապնվել եւ ունենալ հաղորդակցվելու տարբերակ։ 1947 թվականը պատմությամբ հեռախոսը հիմնադրման ժամանակ ակաշերջանն էր հայտնի։ 40 կիլոգրամ էր կսրում այս սարքը, որը կոչվում էր բջջային հեռախոս։ Իհարկե դրանից հետո հիմնադիրը փորձեց ավելի նվազեցնել քաշը, բայց որքան էլ որ նվազեցվեց, նա 20-ի սանդղակը չէր իջնում եւ հենց այս ժամանակաշրջանում այն օգտագործում էր որպես մեքենաներիում շփվելու տարբերակ, այսինքն եթե մարդիկ երկար ճանապարհորդության էին գնում կամ ճանապարհ էին ուղակի անցնում, կարողանային կապի մեջ լինել եւ վտանգների մասին, անվտանգության հետ կապած հիմնական սկզբունքը հենց անվտանգության պահպանումն էր, որ կարողանային կապի մեջ լինել միմյանց հետ։ Միայն 1970-ականներին նվազելով բջջային հեռախոսի սարքի քաշը կիրառվեց ալեհավակ ու լսափող, որի շնորհիվ արդեն կապը որոշակի ալիքներում դառնում էր հասանելի եւ մեկ կենտրոնից մյուս կենտրոն կարող էր կապ հաստատել։ Զանգվածային բջջային օպերատորներն այն ժամանակ չէին եղել եւ կապի կենտրոնը միակն էր։ 1970-ական թվականին արդեն Motorola ընկերությունը ստեղծում էր շարժական ռադիոկայաններ եւ 76 թվականին Մարտին Կուպերը, որն այնց ընկերության ինժիներն էր, ստեղծում է դյուրակիր ռադիոկայան նախատեսված Չիկագոյի ոստիկանության համար։ Ողջ տարվա ընթացքում Bell Labs եւ Motorola ընկերությունները մրցակցում էին իրար հետ, թե ով առաջինը կստեղծի ձեռքի բջջային հեռախոս, այո, որ թեթև կլինի, չէ՞, որ ավելի թեթև կլինի, արդեն ոչ մեքենայի համար ստեղծված, այլ մարդու համար նախասահմանված, եւ իհարկե հաղթում է Motorola-ի ընկերությունը ղեկավար Մարտին Կուպերը եւ նա գնում է փողոցներից մեկը եւ հենց զանգում է առաջին զանգը կատարում է իր մրցակցին Bell Labs ընկերությանը եւ այդպիսով հաղթանակած ճանաչվում որպես առաջին բջջային ձեռքի բջջային հեռախոս ստեղծող մարդ։ Այո։ Եվ կարծես շատ-շատերի առաջին հեռախոսն էլ հենց Motorola-ն էր նաև, որպես այ որակավորը։ Բայց արդեն կարծես դուրս է եկել մրցակցությունից։ Այո։ Դե արդեն ավելի ուժեղ մրցակիցներ կան, չնայած որ նա առաջինն էր, բայց պատմության մեջ առաջինն էլ մնում է։ Բարեկամներ, այս պահին վարսահարդարում ենք առաջարկում, իհարկե վարսերի գեղեցիկ հմտությունների մասին էլ կարելի է խորհուրդներ տալ հեռախոսով, բայց ինչպես ասում են, ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան 1000 անգամ լսել։
Եթե դուք դեռ չեք լցրել ձեր մեկ գավաթ սուրճը, ուրեմն հիմա շտապեք խոհանոց եւ բարի զգացողություններ ու հաճելի զգացողություն ենք մաղթում, եթե նախաճաշում եք բարի ախորժակ, եթե շտապում եք աշխատանքի հաճելի աշխատանքային օր եւ իհարկե բարի ճանապարհ։ Բարեկամներ, մենք շարունակում ենք խոսել հետաքրքրի մասին, տպատմությունը ինչպես է այս կամ այն իրադարձությունների տեխնոլոգիական հեռահաղորդակցման միջոցներն ինչպես են ստեղծվել եւ ինչ է հասել մինչ օրս մեզ, մենք ներկայացնում ենք սիրով։ Կարծում եմ յուրաքանչյուրին կհետաքրքրի, թե օրինակ օրական քանի անգամ պետք է էլեկտրոնային փոստ ստուգել, սոցիալական ցանցերում քանի րոպե պետք է մնալ, ինչքան պետք է խոսել հեռախոսով կամ չպետք է խոսել ի վերջո այն հեռախոսով, որ դուք այսօր օգտագործում եք, ինչ պատմություն ունի եւ այլն։ Ինչի մասին ենք այս պահին խոսում այդ։ Որացա արդեն էլեկտրոնային փոստի։ Ժամանակ ներկայիս ժամանակների համար շատ հեշտ է, հատկապես ժամանակակից սերնդի համար շատ հեշտ է մտնել սոցիալական ցանցեր, նամակներ ուղարկել եւ ավելի շատ հետարքի գունազարդ է սմայլիկներով եւ այլ բաներով, բայց ժամանակին, հատկապես 90-ական թվականներին, մարդիկ իրար հետ հաղորդակցում են եւ կարեւոր ինֆորմացիաներ են փոխանցում email կոչվածի միջոցով, էլեկտրոնային փոստի միջոցով, եւ այն առաջին անգամ իր գործողությունը գործունեության մեջ մտել է 1971 թվականին Bolt ընկերության ծրագրավորողի Բերնարդ Ռեյ Թոմլինսոնի կողմից։ Նա զբաղվում էր ARPANET ցանցում էլեկտրոնային ցանցերի մշակմամբ։ Նամակը չի պահպանվել եւ չի իշվել, բայց 1971 թվականին ուղարկված այդ նամակի կարեւորությունը կայանում է նրանում, որ Թոմլինսոնին հաջողվել է email ուղարկել մի ցանցին միացված երկու համակարգիչներից մեկից մյուսին։ Մինչ այդ արվել են նույն համակարգչի միջոցով էլեկտրոնային նամակների փոխանցման հաջող փորձեր, բայց իհարկե նախատիպը համարվում է դա, եւ հենց Թոմլինսոնը առաջին անգամ օգտագործվել շնիկի նշանակարծում, շատ են գիտեն, հենց անգլեն A-tar-ը վրայի այդ կլորուղը, այո, շարֆը փաթաթած է, այսպես ասած։ Շարֆը փաթաթած է, այո։ Իդեր նախկինում էլ էլեկտրոնային նամակները չեն համարվում ինչ որ կարեւոր բան ոչ մշակողի, ոչ էլ պատվիրատուների կողմից։ Մասնագետներն էլ այսօր արդեն խոսում են այն մասին, որ չնայած որ իհարկե գործնական տարբերակ ավելի լավագույն միջոցը հենց էլեկտրոնային փոստն է գործնական շփումների համար, այդուհանդերձ անգամ գործարար մարդկանց, ովքեր աշխարհի տարբեր անկյուններում իրենց շփումը եւ հարթակցությունն ապահովում են հենց էլեկտրոնային հասցեների միջոցով, մասնագետները, հոգեբանները վերլուծություն են անցկացրել, որի համաձայն պարզ է դառնում եւ խորհուրդ են տալիս, որպեսզի եւ սոցիալական ցանցում ձեր նամակները եւ առհասարակ էլեկտրոնային փոստերում պետք է ստուգել ոչ ավել ոչ պակասորական 3 անգամ։ Այդ ավելորդ լարվածությունը, եւ որ սպասում ես հաղորդակցության, եւ որ սպասում ես ինչ որ պատասխանի կամ ինչ որ խոսքի, դա լարվացիան մեջ է պահում եւ կարող է անգամ հանգեցնել ստրեսներին։ Եվ կախվածությունն է հիմնական պատճառը, որը հենց ստրեսային իրավիճակ է առաջացնում վերը նշվածի դեպքում։ Նրանք խորհուրդ են տալիս այս իրավիճակում կարող է օգնել պահվածքի մոդելի փոփոխությունը, այսինքն մասնագետները խորհուրդ են տալիս կրճատել օրական էլեկտրոնային փոստը ստուգելու հաճախականությունը եւ ասում են, որ ամեն անգամ պետք չէ մտնել եւ ամենքին անհատական ստուգել, նախ խորհուրդ են տալիս 2-3 անգամ մտնել եւ միանգամից պատասխանել եւ ոչ թե ամեն անգամ առանձին մտնել եւ բոլորին այսպես առանձին-առանձին հատ-հատ պատասխանել։ Հետազոտության կամավորները 124-ն էին բարեկամներ եւ ստայդը մարդիկ, ովքեր ավելի հաճախ էին մտնում եւ գուցե դուրս էլ չեն գալիս անգամ սոցցանցերից կամ էլեկտրոնային փոստի դիրույթից, նրանց մոտ երբեմն ավելի շատ էր լինում անկնության դեպքերը, գլխացավեր ու անգամ մարսողական խնդիրները, քան բոլոր նրանց մոտ, ովքեր ուղղակի օրը 1 կամ 2 կամ 3 անգամ պարբերականությամբ մտնում եւ ստուգում էին իրենց ուղված նամակագրություններ կամ թե չկան։ Այսպիսով այս մարդիկ ավելի առանց գլխացավերի էին ապրում եւ իհարկե ավելի հանգիստ, քան այն կամավորներն, ովքեր շատ հաճախ էին մտնում եւ 3 անգամից ավելի։ Հետազոտության մասնակիցները հիմնականում եղել են բուհերի ուսանողներ կամ շրջանավարտներ, եւ նրանցից մի մասը մտել է օրական 2-ից 3 անգամ ստուգելու իր էլեկտրոնային փոստը, եւ մի մասը բազում անգամներ, եւ ասում են նրանք, ովքեր բազում անգամ շատ ավելի հաճախ են մտել, հոգեբանորեն շատ ավելի վատ վիճակում են եղել, քան նրանք, ովքեր 2-ից 3 անգամ են մտել։ Եվ հիմնական կետում ինձ ավելի հետաքրքրեց այն փաստը, որ հենց հոգեկան անհավասարակշիռ վիճակ ու կախվածությունն է այս դեպքերում արդեն արդյոք կա նամակ, չկա, կամ սպասված է, կամ սպասված չէ, կարող է անգամ մարսողական խնդիրներ առաջացնել։ Այո, եւ ախորժակի բաց։ Դա չէ, որ հոգեբանական ապրումները ազդում են մարդու ֆիզիկական առողջության վրա։ Եվ հենց առաջին նեղվածությունը, որը կրում է թիրախային գոտում, հենց գտնվում է ոչ ավել, ոչ պակաս մարսողական համակարգը։
Այնպես որ բարեկամներ, հաճախ համակարգչի մոտ լինելու մենք մոռանում ենք այսօր նախաճաշել ենք, ճաշել ենք, ընտրել ենք։ Հիմա ուզում եմ ձեզ բոլորին ասել, մեզ համար դարձել է կերակուր, ասում են բարոկալու համար։ Եվ պետք է ուղղակի հեռու մնալ այս տարբերակներից, որպեսզի հենց ամենակարևորը կյանքում առողջությունը չտուժի։ Մնում եք մեզ հետ, Անի Անդրեասյանին ենք այս բան խոսքը փոխանցում։ Ելի հարստադիտողներ, բարի լուսաբաց բոլոր նրանց, ովքեր գտնվում են Ֆորտունա Մարզային հարստանկերության հետ միասին, ովքեր նաև մեզ հետևում են YouTube-ի մերտույթում, Ֆորտունա Մեկ TV, 3wfortunatv.am մեր on-line հարթակներում։ Բարեկամներ, ինչքան էլ որ դրսի եղանակ անձրևային լինի, ամենակարևորը, որ ձեր հոգում լինի բարձր տրամադրությամբ լցված եղանակ։ Այն շուշտ եւ անպատճուճ։ Անպատճուճ կանեն, ասում ենք բարի լույս։ Բարի լույս։ Ես նույնպես անպատճուճավորված ասում եմ բարի լույս։ Գան, սիրում ես Վանաձորը, թե սիրում ես Անձրևը, թե սիրում ես Վանաձորյան Անձրևը, թե սիրում ես Անձրևային Վանաձորը։ Դու ինչ էլ պատասխանես, մեկ է այդ պատասխանը կհամակնի հարցի հետ, որովհետև հարցը այդքան լոգիկա չէ բառնակ։ Ամեն դեպքում պատասխան։ Ամեն դեպքում ես շատ եմ սիրում իմ քաղաքը եւ շատ եմ սիրում Անձրև։ Այնուամենայնիվ, ինչքան էլ ուզում է ամռանը տեղը։ Անձրևի կամ Կարկուտի կամ Կայծակի ժամանակ սովորաբար մեծ ծեր մասնավորապես ասում են, որ պետք է անջատել տան բոլոր տեխնիկան, որովհետև դրանց շատ վտանգներ է կախված։ Ոմանք էլ այնուամենայնիվ ուշադրություն չեն դարձնում, ու անգամ Կայծակի ժամանակ խոսում են հեռախոսով, այ հետաքրքիր է տեխնիկայի հետ ինչպես է զարգանում երբ անձրևը։ Շատերը հենց այդպես էլ որպես արցան մնացել են ինչ-որ այդպես խփել է Կայծակի, այսպես մնացել են ինչ-որ հիմա։ Ահա, շատ սրամիտ էր եւ շատ լոգիկային մոտ էդ կար։ Փայլում ես քո լոգիկայով։ Գանը ինչպես ես վերաբերվում այդ դեպքերում, փորձում ես տեխնիկան նման դեպքերից ձեր սպահել։ Ճիշտ ասած, այո, փորձում եմ, թե սառնարանը, թե հեռուստացույցը, թե համակարգիչը, մի խոսքով այն ինչ կապված է հոսանքի հետ, փորձում ենք մեր տանը նույնպես փորձում են անջատել, որպեսզի փոքրինչ թե անջատում են։ Անջատում են, բայց լինում է, որ չեք անջատա։ Կապած կայծակի ուղղությունից երևի, հա։ Իհարկե, եւ կապած տրամադրությունից լինում է, որ շատ հետաքրքիր ֆիլմ ենք նայում կամ չգիտեմ, ինչ որ հաղորդում ենք նայում, եւ ոչինչ որ կայծակ։ Եթե տեսան, որ կայծակ է տալիս, մեկս մյուսս ենք նայում եւ իբր չենք տեսնում, էլի, բայց դա կա իհարկե։ Իհարկե անշուշտ պետք է անջատվեն բոլոր տեխնիկական սարքերը, կարծում եմ, որովհետև շատ արագ հոսանքը անցնում է տուն եւ կարող է շատ սարքերի այո վնասել եւ ավերադարձ վնասել։ Մի անգամ այսպես է տակրքիջ նյութ ընկավ աչքովը, սարքերի հրստատողներ հետազոտություններ անցկացվել, որի հիման վրա պարզ էր դարձել, որ 2-ից 6 ամսական երեխաներ են բավականին վախենում եւ զգում կայծակի ուժգնությունը, ինչպես նաեւ 22-ից 28 տարեկան անձիկ, ինչպես նաեւ 42-ից 48 տարեկան։ Իսկ ո՞ր կատեգորիան չի զգում։ Զգալի նկատի ունենք նաև վախի ձևավորման ռեակցիան, այո, նաև վախով արտահայտում, մտածում եմ, որ դեռևս մի քանի ամիս ունեմ վախենալու։ Իսկ դուք վախենում եք կայծակից։ Ես առանձնապես չեմ վախենում։ 42-ից։ Ես առանձնապես չեմ վախենում կայծակից, բնական երևույթ է, բայց իսկապես զգուշանալ կարելի է, բայց ես չեմ վախենում։ Լորացիները որ պետք է երևի թե սովորած լինեն, անընդհատ կայծակ, անձրևան պրոբլեմ։ Ինչի մասին ես այսօր առանձնացրել քո ինֆորմացիան։ Այսօր կխոսենք բջջային հեռախոսների մասին եւ նրանց անցյալ պատմության մասին։ Հիշում եք, չէ՞, անցյալում կարծում եմ դուք ավելի շատ վառ կհիշեք, երբ որ հեռախոսները շատ մեծ էին, ասում էին ձերքի հեռախոս, բայց շատ մեծ էին եւ շատ ծանր էին։ Իսկապես դարձավ։ Եվ այն ժամանակ կոշիկի տուփերից ավելի մեծ տուփերի մեջ էին դնում այդ վաճառված հեռախոսները եւ շատ ծանր էր իհարկե դրանից օգտվելը։ Կարծում եմ, որ հիմա այնքան շատ է առաջադիմությունը տեխնոլոգիաների զարգացման մեջ, որ հիմա ամենաչնչին փոքր սարքերով էլ կարողանում ենք կապ հաստատել աշխարհի մյուս ծայրում գտնվող մարդկանց հետ։ Հիմա ի՞նչ հոգոց քաշեցի։ Դու նայ հնարություն չես անել։ Չէ, ես հեռախոսով երբեք չեմ խոսում, եթե հեռախոս տեսած չկամ այդքան։
Եվ հետաքրքիրն այն է, որ մասնակիցներն ասում են, որ անհատական համակարգիչները գումարած հեռուստացույցների հետ այնքան շատ չեն, ինչքան որ ձերքի հեռախոսները, պատկերացնում եք, դրա համար էլ մարդիկ կան չէ, որ մի քանի հեռախոս ունեն անգամ ձերքի, բջջային հեռախոսներ, եւ իհարկե հետնագործություն չեմ անի, որ ասեմ, որ տան հեռախոսներից բազում անգամ արդեն բազմացել են, շատացել են ձերքի հեռախոսը, արդեն գործունեությունից դուրս է գալիս, հաճախ արդեն շատ են իհարկե շատ հազվադեպ է տան հեռախոսներից բռնած շատ ունեն ինչ այո ես կցանկանայի մի թիվ նշել ուրեմն աշխարում ավելի քան 1 միլիարդ 35 միլիոն հեռախոս կա այո ես կարծեմ շատ ավելին կլինի ու կարծում եմ դա համեստ տվյալներն են նաև դա այս անցել է շուտ տարի իհարկե ամեն օր գնալով ավելի շատ է լինում իհարկե նա նաև ճշնամի է մեզ որովհետև այդքան ճառագայթներ ենք մենք մեզ վրա ընդունում այնուամենայնիվ առանց դրա արդեն չեն կարող Կարծես է դարձել է անհրաժեշտություն եւ Այո, իհարկե դարձել է անհրաժեշտություն, բայց կարծում եմ հենց այդ անհրաժեշտության դեպքում պետք է օգտվել հեռախոսից, ոչ թե չարաշահել անթադ, դե իհարկե եւ համակարգչի եւ հեռուստացույցի ֆունկցիաները նույնպես գործողությունները նույնպես կատարում է ներկայիս հեռախոսների հիմնականում, այո, սմարթֆոնները, այնպես որ ավելի լավ կլինի մի փոքր, կարծում եմ, դա իմ կարծիքն է, այնուամենայնիվ մի փոքր եթե կարող ենք սպահել չարաշահումից մեզ։ Եթե։ Եթե։ Շնորհակալություն կանեմ։ Հաճելի զանգեր եք քեզ մաղթում, կարծում եմ ունում ես ավելացում։ Հաճելի հաղորդագրություններն էպես։ Շնորհակալություն։ Իսկ մենք ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր այս պահին խոսում են հեռախոսով եւ առհասարակ մաղթում ենք, որ այսօրվա ձեր նորությունները լինեն բարի, ստացվող հաղորդագրություններն ու զանգերն էլ լինեն միայն բարձր տրամադրություն բերող։ Մնացեք մեզ հետ երաշտություն հենց հիմա։ Սիրելի հեռուստատեսողներ, շարունակում ենք համակարգիչների, հեռախոսների եւ այն ամենի հետ ինչ կապված է համացանցի եւ IT տեխնոլոգիաների հետ եւ կարծում եմ շատ հետաքրքիր է թե ինչպես է ստեղծվել Google-ը առանց որի դժվար է, չէ՞, ինչ որ բան այսօր գտնել։ Այո, շուտ, իհարկե կան ողողական համակարգեր, որոնք online տանում այսպես, ասած փորձում են ինչ որ բան այսպես ճանգրել բերել, բայց Google-ը մի վարքյանով վերում է բոլոր այն աշխարհի տակ թաղված ինֆորմացիա։ Դա ամենադժվար հարցը։ Այո, բոլորին կարողանում է բերել քարչև, իհարկե չի կարողանում պատասխանել, ինչ է ուզում կինը, հարցին չի կարողանում պատասխանել։ Որովհետև դա դերևս պատասխան չունեցավ։ Եվ հուսանք չի էլ ունենա պատասխանը, որովհետև գուցե բոլորը ցնցահարվեն, երբ որ իմանան այդ հարցի պատասխանը։ Սիրելի հեռուստատեսողներ, այսօր շատերին, երբ որ ինչ-որ մի ինֆորմացիա է պետք, նրանք ամչապես գիտեն Google-ի տեղը, նրանք ամչապես մտնում են այդ հատվածը, գրվող որոնող հատվածը եւ կարող են ամչապես նրան ցանկացած ինֆորմացիային տիրապետել, բայց ամեն ինչ սկսվեց 18 տարի առաջ, երբ Larry Page-ը եւ Sergey Brin-ը հանդիպեցին իրար։ Ոչ ոք չէ կարող պատկերացնել, որ այս երկու երիտասարդների համագործակցությունը կարող է բերել այնպիսի մի հզոր կայքի ստեղծման, ինչպիսին է Google-ը։ Այն ժամանակ Սերգեյ Բրինը գնաց Ամերիկայի Միացյալ Նահանգներ Ռուսաստանից, իմիջիալուց 52 հիմնադիրներից մեկը հենց ռուս է ազգությամբ, եւ նա այն ժամանակ պարզապես ուսանողներին, նոր եկած ուսանողներին ուղեկցում էր իրենց գուցե բնակության վայր այդտեղ, այդ հարակացան կամ պարզապես դասասենյակն է, չգիտեմ, բայց ուղեկցող էր այդ դեպքում Սերգեյ Բրինը, եւ նա այն ժամանակ հանդիպեց Larry Page-ին, եւ նրանք շատ հաճախ բանավիճում էին տարբեր հարցերի շուրջ, ինտերնետի, համացանցի շուրջ, եւ նրանք որոշեցին մի կայք ստեղծել, որը կոչվում է Google։ Նախապես այն որոշվել էր հենց այդպես էլ անվանել Google, այն նշանակում է 10-ի 100 աստիճան, ստեղծել են Stanford-ի համացանի երկու ուսանողները, Larry Page եւ Սերգեյ Բրինը, ինչպես նշեցի, հենց կզբրից որոշված էր, որ համակարգի պետք է լինի Google, բայց ուսանողներից մեկը որոշակի սխալ է գործում, փաստաթղթերում գրում է average-ը դներեք, սկզբից պետք է որոշված էր լինել Google։ Google, բայց նա գրում է Google, եւ հենց այդպես էլ որոշում են թողնել Google, եւ այն պետք է նշեմ, որ 20 միլիարդ դոլար է գնահատվում եւ տարեկան բերում է 5 միլիարդ դոլար նրա սեփականատերերին, եւ ահա այսպես 18 տարվա ընթացքում այն դարձավ ամենահզոր որոնողական համակարգը։ Ճիշտ է, մենք երկու աշխատող ունենք սկզնական շրջանում, բայց մենք կարողանում ենք մեր փնտրածը եւ շատերի փնտրածը արդյունքը գրանցել հենց գտնվելու տարբերակով, ասում էին հիմնադիրներն ու ղեկավարները։
Google-ի ճիշտ անվանումը, ինչպես Edgar-ը նշեց, սկզբնական շրջանում փոփոխված էր, բայց հիմա այն կարդացվում է հենց Google տարբերակը, որն ավելի ճիշտ է եւ որոնողական համակարգերում ամենա կատարելագործվածն է նաև շատ աշխարհում հայտնի ընկերություններ այս փաստը ընդունում են ինչպես որ կա եւ կիսում են հենց հիմնադիրների նման կարծիքը։ Google-ում ամեն ինչ փոխվել է, բայց մեր բացի մեր նվիրվածությունից հենց առաջին օրից մինչ օրս մենք փորձել ենք ստանալ եւ բոլոր հարցերի ճիշտ պատասխանները տալ հենց նրանով, որ մարդիկ գտնեն, թե ինչ են իրենք ուզում, ասում են հիմնադիրները։ Եվ Google-ում ամեն ինչ փոխվել է, տարբերակը չի գործածում նաև հազարավոր աշխատակիցների նվիրվածության ու աշխատասենյակների հագեցվածության մասին։ Գրասենյակներ ունեն նաև աշխարհի տարբեր անկյուններում եւ գնալով միայն զարգանում են նրանք։ Այսօր մուտք գործելով google.com կամ ավելի քան 180 Google այդ դիրույթներ դուք կգտնեք տեղեկատվություն տարբեր լեզուներով։ Դուք մեկ մկնիկի հարվածով կհայտնաբերեք հազարավոր հղումներ, որոնց միջոցով կգտնեք հենց ձեր որոնածը։ Ասում են հիմնադիրները, նշելով որ Google-ը հետագայում մտածում է իր անվանումը, մտածել է, որ իր անվանումը կարող են օգտագործել եւ 2016 թվականին ընդգրկվում է Oxford-ian համասարանում։ Նա նաև ունի թարգմանիչ ծրագրեր, որն էլ ավելի է սոցցանցը հասանելի դարձնում, հենց Google-ի անվանումն էլ դիրույթն էլ ավելի բարձր պահում աշխարհի տարբեր լեզուների շարքում եւս։ Ես հասանելի դարձնում հենց տվյալ լեզվով։ Ես հաճախ հենց օգտվում Google թարգմանիչից, այո, եւ շատ հարցում իսկապես օգտակար է լինում եւ ասեմ, որ 191 երկրով լեզվով այն հասանելի է Google-ը եւ 191 լեզվով կարելի է օգտագործել այն։ Այսպեսի հետաքրքիր փաստը նաև Google-ի մասին, հարգելի հեռուստատիտողներ, մնացեք մեզ հետ եւ շնորհակալ դիտել բացենք։ Հարգելի հեռուստատիտողներ, մենք շարունակում ենք խոսել Google-ի մասին։ Google-ի մասին գիտեն մարդիկ անկախ մասնագիտությունից, ազգությունից, սեռից ու նաև տարիքից։ Եվ դեռևս դպրոցական հասակից շատ երեխաներ երազում են հենց աշխատանք Google-ում եւ դեռ հասնեն են փորձում հասնել Google-ի տիրույթները, ոչ միայն փնտրելով, օգտագործելով, այլ նաև հենց դնելով Google-ի կազմի մեջ։ Ինչն է այդքան գրավիչ Google-ում, ինչն է այդքան հետաքրքիր, ինչն է այդքան կանչող ու կարևոր։ Ըստ նադիզների դա այն միջավայրն է, որ նրանք կարողացել են ստեղծել հենց կոչվող թիմային կառույցի շնորհիվ։ Եվ ոչ ավել ոչ պակաս միջավայր է եւս ու նաեւ այն հնարավորությունները, որը որ տարիս է տվյալ աշխատանքը, դա եւս աշխարհի շատ ծրագրավորողներին մասնավորապես հնարավորություն է տալիս ավելի զարգանալու եւ ավելի հմտանալու։ Եվ կարծես թե հենց այն կիզակետն է, որը բարձրունք կարող է հանդիսանալ նաեւ հաջողությունների գրանցման առումով։ Google-ն իր աշխատակիցներին տարեկան վճարում է ոչ ավել ոչ պակաս 150,000 ԱՄՆ դոլար։ Ֆինանսական հաջողությունների մասին դժվար թե կարելի է թվերով խոսել, որովհետև միայն աշխատակիցների միջին տարեկան աշխատավարձի ցուցանիշը հենց սա է։ Այսինքն ուղղակի կարելի է ենթադրել, թե ինչ միլիարդների է հասնում նրա եկամուտը։ Եվ Google-ը գրավիչ միջավայր ստեղծում է նաև հենց իր ամսվա ընթացքում հարցումների շնորհիվ, որը հենց ոչ ավել ոչ պակաս 10 միլիարդ մարդ մեկ ամսվա ընթացքում որևէ հարց ուղում է Google-ին։ Հիմնական հարցերի կիզակետում է նաև, թե ինչպես աշխատել ձեզ մոտ։ Մենք հենց օրական երևի թե չկա մի օր, որ մենք Google-ի չօգտվենք։ Համենայնպես ես օգտվում եմ մի քանի անգամ։ Այո։ Օրական եւ շատ հաճախ ինչպես նշեցիր, մարդիկ հատկապես պատանները ցանկանում են աշխատել այնտեղ եւ յուրաքանչյուր մասնակից հարցումների է մասնակցում եւ պոտենցիալ ռեկավարի, պոտենցիալ թիմակիցների հավաքագրման կոմիտեի եւ վերջապես հենց գործադիր տնօրեն Լարի Փեջի կողմից եւ ինչ-որ շատ հետաքրքիր հարցեր կան, կուզեմ նշել հարցերը։ Բայց ինչ ուզում կինը։ Այո, այդ հարցին դժվար թե կարողանան պատասխան։ Հավանաբար այդ հարցը կտան այն մասնակցին, ում չեն ուզում, որ պեսին աշխատի, նա բնականաբար այսպես ասած հայերեն ասած բլոկիրովկա է ընկնում եւ արգելափակում է։ Շատ հոգեբանական հարցերով են նրանք ընդդրում այս աշխատակիցներին։ Եվ ահա թե ինչպեսի հարցեր են տալիս քննության ժամանակ, ովքեր ուզում են աշխատել
ստել Google ընկերությունում։ Ինչ կանեք, որ սմարթֆոնն ավելի գրավիչ տեսք ունենա, եթե ձեր կյանքում միայն մի պար պարեիք, որ պարը կլիներ դա։ Որը ինչ կապ ունի ծրագրավորման հետ, որ թվում է։ Ինչ կապ ունի, բայց ամեն դեպքում այստեղ կարծում Անայի ջան, նրանք ստուգում են մարթու սուր մտածելակերպը։ Ու թիմային է նաև, եթե նրանք անհատական պար գերադաս են, ուրեմն կարող մտածել, որ սինանք տվյալ մարթը այս կամ այն իրավիճակում գուցե թիմային չկարողանա աշխատել։ Ամեն դեպքում դա ամեն դեպքում կարող է այդ մասնակիցի կռահել հարցի պատասխանը, եթե այդ տրամաբանությունից լինի, եւ ամջապես պատասխանի ենթադրենք շուրջ պար, ենթադրենք։ Բայց այստեղ կարծում նաեւ կրեատիվ մոտեցումն է, գուցե շատ հումորային կամ շատ սուր պատասխան կարողանա տալ, եւ նրանք մտածեն այս մարդու պոտենցիալը հետագայում այդ ընկերությունում աշխատելու։ Դա համար եմ ասում, որ եւ իրենք էլ նշում են, որ իրենց հիմնական աշխատակիցներին ընտրում են զուտ հոգեբանական հարցերով, թեթև հարցերով նաեւ։ Հաջորդ հարցը, որը կլիներ այն Google-ի նախագիծը, որը կփակեիք եւ ինչու կփակեիք։ Գնահատեք Facebook-ի տարեկան եկամուտը, ամեն դեպքում նաեւ այս դեպքում մտածում են նրա ինֆորմացված լինելը, թե ընդհանրապես ինչ երեգությունի ինֆորմացիա ունի եկամուտներից, ոչնակի եկամուտներից։ Դուք կարող եք թռչել բարձրարկի վրայով։ Ահա, այսպես կարող է հնչել Google-ի հարցից մեկը։ Արդյոք ես տարօրինակ մարդ եք համարում։ Ինչ է մենք ուտելու այսօր ընթրիկին։ Նայ այս ֆիզիկա ու հարցին, մենք այսօր ընթրիկին ինչ որ բան ենք ուտելու եւ որը կլինի այդ ընթրիկը, ինչ է ընթրիկը։ Ձեզ պետք է լրացուցիչ, ժամանակ հարցազրույցին պատրաստելու համար։ Ահա այսպիսի հարց են հնչում եւ հավանաբար դուք եք մտովի պատասխանեցիք բոլոր այս հարցերին, մտածեցիք ախր ինչ դժվար բան կա, ես էլ կարող եմ անցնել Google-ում աշխատանքի եւ ունենալ տարեկան 150 000 դոլար աշխատավարձ, բայց ամեն դեպքում հեշտ չէ այնտեղ ընդունվել, ամեն դեպքում պետք է իմանալ, որ շատ բարդ է, գուցե այս հարցերը շատ հեշտ են, եւ եթե դուք կարող եք այս հարցերին պատասխանել եւ եթե ձեզ հաջողվի ընդունել Google, ամեն դեպքում իմացեք, որ դուք չեք ընկնում դրախտ, որովհետեւ այնտեղ թե մասնակցում եք շատ բարդ ծրագրերի իրականացմանը, բայց ամեն դեպքում շատ դժվարին աշխատանք է, այո։ Որովհետեւ մարդը չի կարող պարզապես ինչ-որ մեկին 10 000 դոլար վճարել ամսական մոտավոր միջինը եւ պարզապես ասել նստի համակարգչի առաջ եւ ինչ-որ բանով զբաղվի։ Եվ չկա հեշտ աշխատանք, յուրաքանչյուր աշխատանք ունի իր դժվարությունը, իսկ մենք մաղթում ենք բոլորին հաճելի աշխատանքային օր եւ տեսնենք ինչ առաջարկում ռեժիսորը, մնացեք մեզ հետ, հետաքրքիրն արջևում է։ Մենք այսօր ազատորեն օգտագործում ենք համակարգիչը եւ օգտվում ենք նա բոլոր օգտակար հնարավորությունները, այո, բայց նա անցել է բազմաթիվ փուլեր եւ դեռ հասնում է նրա առաջին նախահարյա, այսպես ասած 1642 թվականը, եւ այսպես ասած ծրցամ տվողը նրա Բլես Պասկալն էր, ով ստեղծեց առաջին թվային հաշվողական սարքը 1938 թվականին։ Դա իհարկե հիմք դարձավ հետագայում մարդկանց պրպտումների, մտորումների, որ կարելի է ավելի զարգացած ինչ-որ բան ստեղծել, եւ 1838 թվականին ստեղծեց առաջին մեխանիկական ծրագրավորող փորձնական մեքենան Z1 անուննով, որի հիման վրա 1941 թվականին նույն մարդը ստեղծեց Z3-ը, որը օժտված էր ժամանակակից համակարգչի բոլոր հատկություններով։ Մարդը ով ստեղծել է առաջին մեխանիկական համակարգիչը, գերմանացի ինժիներ Կոնրադ Ցուզեն էր։ Իսկ ով է հորինել առաջին էլեկտրոնային համակարգիչը 1942 թվականին, ամերիկացի Ջոն Ատանասներ, ենթադրում եմ, որ գուցե հայկական արմատներ ունի, որտեղ Ատանաս բառը հիշում է, այո, միջհայկական անուն, նաև իր ասպիրանտ Կլիֆորդ Բերին ստեղծեցին եւ ստեղծեցին տեղադրել առաջին էլեկտրոնային համակարգիչը, աշխատանքները ավարտին չհասցվեցին, բայց այն մեծ ազդեցություն ունեցավ առաջին էլեկտրոնային համակարգչի վրա, եւ այդ առաջին էլեկտրոնային համակարգիչը ENIAC-ն էր։ Այն մարդով հորինել է ENIAC առաջինը, ամերիկացի ֆիզիկոս եւ ինժեներ Ջոն Մոկլինն էր։ Ջոն Մոկլինը ընդառաջեց մշակված մեքենաների հիմնական սկզբունքները եւ 1946 թվականին աշխարհի առաջ կանգնեց էլեկտրոնային համակարգիչ ENIAC-ը։ Բայց սա դեռ բավարար չէր տնային համակարգիչ ունենալու համար, եւ առաջին տնային համակարգիչը արդեն որ մենք ունենք, դրա նախատիպը, այո, 70-ական թվականներին է արդեն ստեղծվել։ Որոշ մարդիկ նաեւ պայմաններում սկսել են հավաքել համակարգիչներ եւ 70-ական թվականներին հետազոտական նպատակներով ստեղծվել է այդ համակարգիչը։ 75 թվականին հայտնվեց առաջին ազնական համակարգիչը Altair 8800, այսինքն մենք որ օգտագործում ենք հենց դրա նախատիպը, 8800 Altair-ն է, առաջին ազնական համակարգիչի ստեղծողը ամերիկացի ինժիներ Henry Edward Robertson-ն էր,
իր Altair-ը ինչպես նշեցի 8800-ով հանդիսանում է բնակչության համակարգչներով զինելու առաջին եկը։ Հայկելի հեռուստատեսողներ, ժամանակագրությունը եւ տեղեկատվական տեխնոլոգիաները զարգանալով հասան մի կետի, որ ոչ միայն կարելի է օգտագործել լարով հեռախոսից հասնել լար հեռախոս, ասել եթե բջային հեռախոս հասնել, իմանալ թե ինչ հնարավորություններ է տալիս հենց առաջին էլեկտրոնային փոստը հասնելով միջև արդեն սոցցանցերին համակարգություն, նախատիպերը համակարգչում, թե մենք ինչ նախատիպի ենք պարտական այսօրվա ունեցած արդեն համակարգչին, կարելի է հասնել այս ամենն ամփոփող մի կետի, որն էլ հենց on-layer ինտերնետն է, Wi-Fi կոչվածը, որը նաև կոչվում է շատ լուրը մարդասպան։ Հենց Wi-Fi-ի միջոցով է, որ շատ մարդկանց մոտ զգալի ազդեցություն կարող է թողնել գլխացավերի տեսքով, ինչպես արդեն նշեցինք, նաև մարսողական համակարգը կարող է դժվար ընդհատ կախվածություն համակարգչից, իսկ ավելի մեծ է այս դեպքում վատ ազդեցություն այն պարագայում, երբ անընդհատ Wi-Fi-ի մոտ է եւ այդ սարքին մոտ է գտնվում եւ ալիքները կարող են ճառագայթել առաջացնելով ոչ միայն մասսողական համակարգում խնդիրներ, այլ նաև անքնություն, գլխացավեր եւ այլ։ Եթե հանկարծ գիշերվա X ժամին, ժամը 3-ին օրինակ կարող եք արթնանալ ուղակի անքնությունից, մի մտածեք, որ դուք սովորական մղձավանջից արթնացաք, ոչ ավել, ոչ պակաս ձեր արթնանալու պատճառը կարող է լինել հենց միացված Wi-Fi-ը։ Մասնակիցները խորհուրդ են տալիս, որ Wi-Fi-ի ազդեցությունը գիշերային ժամերին ավելի մեծ է, քան հենց ցերեկային ժամերին եւ պայմանավորված արդեն դրսի լույսի հետ, բնական լույսի մասնախոսքը գնում, իսկ երբ որ տանը կա, ասենք, լուսամփոփ կամ մութ է տարածությունը, ավելի ալիքներն ավելի մեծ ազդեցություն են ունենում եւ անգամ մեծ ազդեցությունների, վատ ազդեցությունների պատճառ կարող են դառնալ։ Wi-Fi-ի ազդեցության հետևանքներից խուսափելու համար պետք է անջատել քնելուց առաջ Wi-Fi-ը եւ անջատել առհասարակ այն ժամանակ, երբ ձեզ պետք չէ, որ հանգիստ միջավայր է եւ դուք չեք օգտվում համակարգից կամ ինտերնետից, անջատեք այս դեպքերում եւս ամենակարևորը երեխաներին հեռու պահեք, որովհետեւ հենց առաջին ազդեցության տակ Wi-Fi-ի ալիքների ընկնում են փոքրիկները եւ մի տեղադրեք Wi-Fi-ի երթուղիչը խոհանոցում կամ ննջասենյակում, ցանկալի տեղը հյուրասենյակն է եւ ավելի մեծ տարածություն, որպեսզի այն ձեզնից մի քիչ ավելի հեռու լինի։ Իսկ ազդեցության հետևանքները լինում են հետևյալը՝ քրոնիկական հոգնածություն, ցավ ականջներում, անբավարար կենտրոնացում, հիշողության կորուստ, հաճախակի ուժեղ գլխացավեր, քնի հետ կապված խնդիրներ։ Հիշեք այս ամենը եւ պահպանեք ձեր առողջությունը։ Քնելուց առաջ էլ անջատեք Wi-Fi-ը։ Ամեն դեպքում այն բնակարաններում, որտեղ բազմաթիվ սարքավորումներ կան, պլանշետներ, նոթբուքներ, որոնցով կարելի է օգտվել ինտերնետից եւ մտել համացանց, հաճախ մենք ասում ենք, դե այդպես լարը մցած, հետեւ ինչպես կարելի տեղափոխել այստեղ, այնտեղ, եւ մեզ համար հեշտ է, բայց իհարկե սիրելի հեռուստատեսողներ, չպետք է մոռանալ մեր առողջության մասին, հատկապես մեր երեխաների մասին, համենայնպես գոնե, եթե շատ անհրաժեշտ է Wi-Fi-ը, ինչպես նշեց Անահիտը, օրվան պահել, երբ որ դա անհրաժեշտ չէ, խնդրում ենք անջատել, վերջ-վերջո դա ձեր առողջությանը վնասում։ Շատ բարեր կա, որ մենք այդ պահին գուցե այդքան վնասակար չթվան, բայց տարիների ընթացքում եւ հետո մենք քաղենք դրանց վատ պատուգները։ Եղեք երջանիկ եւ անպայմանի մոռացեք մտածել ձեր առողջության մասին։ Իհարկե ժամանակաշրջանի, դարաշրջանի զարգերակին պետք է հետևել, տեղեկատվական տեխնոլոգիաները կարծես այսօր զարգացման թիվ 1 կետն են հանդիսանում, բայց եւ նաեւ պետք է չմոռանալ այո առողջության մասին։ Դե քանի որ շատ շուտով մեր Վանաձորն էլ կունենա համալիր կենտրոն տեղեկատվական տեխնոլոգիաների, մենք հավատում ենք նաեւ որ լորում ազում շատ մեծ հաջողություններ են գրանցվելու նաեւ այս առումով։ Ուղղակի հիշեցի։ Իսկ դուք շատ իրապետում եք այնտեղ որպես նաեւ լրատվական մասի հաճախ։ Այո, եւ սպասենք նաեւ հույսով, հավատով, որ գնահատենք նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների դրական կողմերը, բայց չմոռանալով նաեւ բացականի մասին։ Այսօրվա թեման այսպեսին էր, կհանդիպենք եթերում, լավ մնացեք, հիշեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հաջողություն։ Հաջողություն։